Բարև ձեզ։ Հայաստանում տեղի ունեցող արագընթաց զարգացումների հորդանուտի մեջ մենք անընդհատ եւ շարունակաբար փորձում ենք ուշադրության կենտրոնում պահել նաեւ Արցախը, ընդ որում Արցախ ասելով նկատի ունենք ոչ միայն հակամարտությունը եւ բանակցային գործընթացը, գիտեք, անդրադարձանք Բրատիսլավայում տեղի ունեցած վերջին հանդիպանը երկու երկրների արտգործնախարարների, նաեւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների հայտարարությանը, արձագանքներին եւ այլն։ Արցախը ասելով մենք նկատի ունենք նաեւ Արցախի ներքաղաքական իրավիճակը, ինչպես գիտեք, այստեղ տեղի ունենալու ընտրություն եկող տարի արդեն մարտի 31-ին եւ մենք զրուցելու ենք Արցախի ներքաղաքական իրավիճակի մասին, առավելապես ներքաղաքական իրավիճակի մասին։ Ես հիմա զրուցելու եմ Արցախի ազգային վերածնունդ կուսակցության գործադիր մարմնի անդամ Արամ Թադևոսյանի հետ։ Բարև ձեզ, Արամ Թադևոսյան։ Ես ինչպես նշեցի, սկսենք Արցախի ներքաղաքական իրավիճակից։ Արշևում ընտրություններ են, հաջորդ տարի կուսակցությունները պատրաստվում են, ինչ իրավիճակ է ներքաղաքական։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Իրապես Արցախը հիմա գնում է 2020 թվականի մարտին կայանալիք նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների եւ այս անգամ՝ ի տարբերություն նախորդ ընտրական փուլերի, որ եղել են Արցախում, նախորդ ընտրական փուլերից տարբերվում է նրանով, որ այդ ընտրությունները լինելու են բավականին մրցակցային։ Այստեղ հարց է, դրանք արդյոք այն աստիճան մրցակցային են լինելու, որ մենք կարողանանք խոսել, որ Արցախը կկատարի վերջապես ժողովրդավարական անցում եւ Արցախում նույնպես կհաստատվեն ժողովրդավարական կարգեր, որով են խանգարող եւ օգնող ինչ հանգամանքներ կամ ինչ գործոններ կան։ Իմ կարծիքով ելակետային պայմանները մի քիչ չեն նպաստում, որ Արցախը կկատարի ժողովրդավարական անցում, հավասար չեն պայմանները։ Ելակետային պայմանները հավասար կլինեին, եթե տեղի ունենար հեղափոխություն Արցախում կամ գոնե լիներ իշխող վարչակարգի նախագահի հրաժարական գար նոր նախագահ, ով կստեղծեր նպաստավոր պայմաններ, որպեսզի լինեն նորմալ ընտրություններ, իսկ Արցախում դա տեղի չունեցավ եւ ելակետային պայմանները փաստորեն ստացում է այնպիսին են, որ տարիներով ընտրություններ կեղծած եւ վարչական ռեսուրս օգտագործած իշխանությունը հիմա ունի նախկինի պես չէ, բայց ելի ունի մեծ հնարավորություններ նույնը կրկնելու նաեւ այս անգամ, ինչը բավականին մեծ հարցական է դնում գալիք ընտրությունների արդյունքում Արցախը ժողովրդավարական երկիր դարձնելու խնդրի վրա։ Այսինքն դուք որ ասում եք գործող նախագահ հնարավորություններ ունի, հիմա արդեն այս նախընտրական շրջանում թեև կարոզարշավը չի սկսվել, այդ վարչական լծակները օգտագործվում են, թե դուք պարզապես դուք ենթադրում եք եւ դրանով մտահոգում եք, որ վարչական լծակներ կարող են օգտագործվել։ Այդ վարչական լծակները օգտագործվում են մեծ մասշտաբներով, բայց ոչ գործող նախագահի կողմից։ Բակո Սահակյանը լինելով Սերժ Սարգսյանի տեղապահ, այդպես էլ մնացել է այդ նույն մակարդակի, նույն կալիբրի քաղաքական գործիչ, եւ Սերժ Սարգսյանից հետո նա հիմնականում կորցրել է իր ազդեցությունը Արցախում եւ ուժայներյան խմբակը։ Ինչ ասել է Սերժ Սարգսյանից հետո, այսինքն վերջի Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո։ Իհարկե հիմա էլ Սերժ Սարգսյանը ունի ազդեցություն Բակո Սահակյանի վրա, բայց քանի որ Սերժ Սարգսյանը ինքնին ազդեցություն չունի ընդհանուր առմամբ, նույնպես էլ Բակո Սահակյանը չունի ազդեցություն եւ այն ուժայների խմբակը, Բակո Սահակյանի մերձավոր ընկերները, ովքեր մի 4-5 հոգով իշխում էին Արցախում երկար տարիների ընթացքում, հիմա կորցրել են իրենց ազդեցությունը եւ ուժային վարչական լծակները, այսինքն օգտագործում է այլ քաղաքական ուժ, իշխանական այլ քաղաքական ուժ, մասնավորապես Ազատ Հայերենի կուսակցությունը, Արայիկ Հարությունյանի գլխավորած կուսակցությունը, առաջին հերթին պետք է, եթե խոսում ենք վարչական ռեսուրսի օգտագործման մասին, պետք է խոսենք այդ կուսակցության մասին, մնացածները իրենց չունեն այդքան հնարավորություններ եւ չունեն այդքան ներուժ այդ ամենով ինչ որ ազդեցություն ունենալու համար։ Արայիկ Հարությունյանը ի՞նչ վարչական լծակներ է կործացում։ Արայիկ Հարությունյանը նախ եւ առաջ օգտագործում է այն, ինչը նա կուտակել է իր իշխանության տարիների ընթացքում, վերջերս ֆինանսական միջոցներ։ Ֆինանսական միջոցներից բացի ես նկատում եմ վարչական ռեսուրսը, ինչը նա կուտակել է։ Նա եղել է իշխանություն վարչապետ երկար տարիների ընթացքում եւ այդ ընթացքում նա ձեռք է բերել մարդկային կապիտալ օգտագործելով իր իշխանությունը։ Օրինակ, լինելով օգտագործելով այն երկու հիմնադրամների, ներդրումային հիմնադրամ եւ գյուղատնտեսական հիմնադրամների վրա իր ազդեցությունը, նա ստեղծել է այնպիսի մի համակարգ, որ յուրաքանչյուր ոք, նույնիսկ փոքր գումարների մասին, եթե խոսք է գնում, եթե ուզում էր վարկ ստանալ Արցախում, անձամբ Արայիկ Հարությունյանի կողմից էր նա ստանում այդ թույլտվությունը, ինչը ենթադրում է, որ Արայիկ Հարությունյանը այդպեսով կարողանում էր ընտրություն կատարել իր համար լոյալ եւ իր համար հետագայում պետք եկող մարդկանց եւ այդպեսով նա կուտակում էր այդ վարչական ռեսուրսը, բացի այդ իր իշխանության տարիներին նա նաեւ այլ
միջոցներով կարողացել է ձեր բերել այդ մարդկային ռեսուրսները օգտագործելու իշխանությունը եւ ստեղծել այդ կուսակցությունը, որը եւ հիմա նա կարողանում է անարգել, օգտագործել եւ շարունակում է էլի ուժ կուտակել։ Այսինքն հիմնական ֆավորիտ տեխնացուն, այսպես ասենք, նա ֆավորիտ տեխնացու չէ, որովհետեւ ունի նաեւ մեծ հակառեյտինգ։ Ես ուղղակի ասում եմ, որ նա շարունակում է, ունի հնարավորություն եւ շարունակում է օգտագործել ապօրինի ճանապարհով, ոչ մրցակցային ճանապարհով այս ընտրություններում ազդեցություն գործելու։ Լավ, ձեր կուսակցության վիճակն ինչպեսին է, հնարավորությունները, շանսերը, մարտավարությունը այս ընթացքում ինչ է կանոն, ինչպես է կանոն։ Մեր կուսակցությունը շարունակում է այն նույն գիծը, որը ընտրել է իր ստեղծման առաջին ժամանակներից, եւ մեր խնդիրը համախմբել անդիմադիր զանգվածը Արցախում էական փոփոխություններ կատարելու համար, եւ այդ առումով արցախցիների մոտ կա հստակ դիրքորոշում, ովքեր որ մեր կողմնակիցներն են, կա հստակ դիրքորոշում, որ սա այն ուժն է, որ չի փոխելու իր քաղաքական գիծը, չի գնալու երբևիցե կոլաբորացիայի ռեժիմի հետ, ինչպես եղել է Արցախում, ցավոք սերտի Արցախում եղել այդպիսի շատ արատավոր մի պրակտիկա, երբ անդիմադիր ուժերը ունենալով որոշակի ազդեցություն, ունենալով քաղաքական հեղինակություն, դա փոխանակել են պաշտոնի հետ, իսկ մեր ընտրազանգվածը հստակորեն, որովհետև արդեն փորձուց է տվել, կարող է հստակորեն համոզված լինել, որ այդպիսի բան երբևէ տեղի չի ունենալու, եւ մենք գնալու ենք մեր օրակարգ առաջ տանելու քաղաքականությամբ, որը կրկնում եմ եղել է, մնում է նույն։ Արցախը պետք է լինի ժողովրդավարական նախ եւ առաջ, եւ Արցախում պետք է վճռական հարված հասցվի համակարգային կոռուպցիային, ինչը մի քիչ աբսուրդի նման է։ Մենք համարյա թե գտնում ենք նույն քաղաքական դաշտում, Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն սերտաճած ենք շատ ոլորտներում, բայց Արցախում չի եղել այս տարիների ընթացքում հեղափոխությունից հետո որևիցե մի խոշոր կոռուպցիոն բացահայտում։ Դա կամ պետք է ասենք, որ այնտեղ չկան կոռուպցիոներներ, ինչը իհարկե այդպես չէ, կամ պետք է ասենք, որ դա այն ժանրից է, որ մենք չենք խառնում Արցախի ներքին գործերին, եւ այդ կոռուպցիոներները շարունակում են իրենց գործունեությունը, եւ հիմա էլ հայտ են ներկայացել քաղաքական իշխանություն դառնալու ընտրությունների մասնակցում են եւ այլն եւ այլն։ Դե կոռուպցիայի մասով ես իհարկե կոնկրետ փաստեր չունեմ, բայց ենթադրաբար պիտի այսպես կարծել, որ Արցախում ի տարբերություն Հայաստանի, ինչ որ առումով ի տարբերություն, ազդեցիկ հասարակական սեկտորի եւ ազդեցիկ լրատվամիջոցների բացակայության պայմաններում կորուսյան պիտի որ ավելի զարգացած լինի։ Քաղաքասարակություն, քանի որ այնտեղ շատ թույլ է, դա նպաստում է, որ այդ կոռուպցիան իհարկե ավելի զարգացած լինի, միանշանակ համաձայն եմ, եւ դա էլի նույնպես վերաբերում է իմ նշած ելակետային պայմանների մեջ, որ ասում եմ, ժողովրդավարությանը չնպաստող պայմաններից մեկն է, այն է, որ ինֆորմացիոն դաշտում Արցախում բողբերգական, կարելի ասել, այսպես իրավիճակ է, կամ միայն մեկ պետական հերոստատեսություն, հերոստանգերություն, որը շարունակում է, իհարկե կան որոշակի փոփոխություններ, բայց ընդհանուր նրա աշխատելաոճը, ընդհանուր նրա քաղաքականությունը, որ նայենք, շարունակում է աշխատել իմ ոճի պես։ Արցախում էլ հանրայինը հանրային չի դարձել։ Դա նույնիսկ այո, անդրադառնում է նաև Արցախի լուսաբանմանը այստեղ, Հայաստանի հայկական հերոստատեսությամբ էլի նույն ոճը շարունակվում է, ինչը նույնպես էլի մի քիչ տարօրինակ եւ անհասկանալի է։ Հայաստանի հանրայինի մասին։ Այդ Հայաստանի ոչ միայն հանրայինը, մույս խոշոր էլի հերոստանգերությունները շարունակում են լուսաբանել Արցախը Սերժ Սարգսյանի ժամանակների եւ ոճով եւ բովանդակությամբ, եւ նրանց բոլոր թղթակիցները նույն Արցախի հերոստատեսության ժուրնալիստներ են, ովքեր կարելի ասել, որ քարոզիչներ են, ոչ թե լրագրողներ, եւ շարունակում են էլի լուսաբանել նույն պոզիտիվ դրական, ուզուտ այսպես իրականությունից կտրված ինչ-որ մի հատ ուրիշ իրականությունում գտնվող Արցախ, որտեղ ամեն ինչ լավ է, ամեն ինչ գնում է իր հոնով, բան, այսպես կարծրատիպային ուժեղ արցախցի, բան, այսպես ինչ-որ մի հատ բան են ստեղծել ժամանակի ինչ-որ քարոշչական, այսպես կարծրատիպներով բաղկացած Արցախի մասին
ընդհանուր մի հատ պատկեր են ստեղծել եւ շարունակում են այդ պատկերը մինչեւ հիմա առաջ տանել, ինչու նույնպես բավականին տարօրինակ եւ անհասկանալի է փոփոխության ենթարկա։ Լավ, մենք խոսեցինք Արայիկ Հարությունյանի մասին, միուս հիմնական էլի ազդեցիկ տեխնացուներ կային։ Մասիս Մայլյանի հետ կապված այդ տեղեկությունը սուտ էր, որ չի առաջադրվելու։ Մասիս Մայլյանը հայտարարություն տվեց նոր, որ ինքը առաջադրվելու է, մեր հերքեց այդ տեղեկությունը։ Ինչ վերաբերում է մնացածներին, ուրեմն այդ համակարգը, որ ստեղծվել է Արցախում, կորոմպացված գերկենտրոնացված համակարգը, որ ստեղծել են Հայաստանի իշխանությունները, Ռոբերտ Քոչարյանը եւ հետո շարունակել է Սերժ Սարգսյանը, որին ի դեպ սունում է Հայաստանի Հանրապետության հարկատունները, սունում են հարկատունները, որտեւ Արցախի բյուջեի մեծագույն, ոչ թե մեծագույն, մեծ մասը 50%-ից ավելին հենց Հայաստանի Հանրապետությունից եկող միջպետական վարկն է եւ ժամանակին եղել է այսպես չգրված համաձայնություն, որ ահա վերցրեք այս փողերը, ինչպես ուզում եք, բաժան-բաժան արեք ձեր միջև եւ դրա փոխարեն եղեք լոյալ մեր նկատմամբ եւ Արցախի լոյալություն Հայաստանում տիրող իշխանությունների նկատմամբ, Քոչարյանի, Սերժ Սարգսյանի իշխանությունների նկատմամբ արտահայտվել է, ռեալ արտահայտվել է նաեւ նրանց մասնակցությամբ Հայաստանի քաղաքական գործընթացներին, Հայաստանի ընտրություններին, նրանք աջակցություն են ցույց տվել, բռի եւ ուժային այսպիսի մեթոդներով, ինչպիսին է Արցախից զինվորականների բանակի ներգրավումը այստեղ, եւ միևնույն ժամանակ այդ մարդիկ Հայաստանի նախագահները, որ ստեղծել են համակարգը, հաշվի են առել նաեւ, որ այնտեղ պետք է լինեն մի քանի բևեռներ, Արցախի իշխանությունների մի քանի բևեռներ, որպեսզի կարողանան ազդելով մեկը մյուսի վրա հավասարակշռեն եւ վերահսկեն։ Եվ երբ այդ կենտրոնը դադարեց իր ազդեցությունը հեղափոխությունից հետո, այդ բուրգն էլ ինքնին քարուքանդ եղավ, Արցախի այդ երկու բևեռները իրարից անջատվեցին։ Բևեռներից մեկը այդ ազատ հայերենի կուսակցությունն է, մյուս բևեռը Արցախի ժողովրդավարական կուսակցությունն է, այդ կուսակցությունը բավականին թույլ կուսակցություն է եւ նախորդ խորհրդարանական ընտրությունների այդ կուսակցությունը կարողացավ մտնել խորհրդարան զուտ Բակո Սահակյանի անմիջական ցուցումով, որ ուժայինները, մնացած կառույցները, բոլոր վարչական ռեսուրսը, որ նա ուներ իր տրամադրության տակ, նա օգտագործեց այդ կուսակցությունը պահելու համար, բայց բավականին թույլ կուսակցություն է եւ կա նաեւ մեկ այլ բևեր, Մասիս Մայլյանը, ով Արցախի իշխանությունների ամենա այսպես փափուկ ներկայացուցիչն է մարդկային դեմքով, որովհետեւ Մասիս Մայլյանը այսպես բացահայտված որևէ կոռուպցիայի բանի մեջ ներքաշված չի, բայց նա նույնպես ներկայացնում է Բակո Սահակյանի կաբինետը եւ աշխատում է որպես Բակո Սահակյանի կառավարության արտաքին գործերի նախարար Վիտալի Բալասանյանի կորցոնը։ Եվ կա եւս մեկ բևեր, Վիտալի Բալասանյան, դա շատ ընդհանրապես ամենաթույլ բևերն է, մարգինալներն են։ Իհարկե Վիտալի Բալասանյան, որը ցի ազդեցություն, էական ազդեցություն Արցախում չի կարող ունենալ, որովհետեւ Լերևս այն ժամանակներից հետո լինելով ընդդիմության առաջնորդ գնացել է, դարձել է Բակո Սահակյանի ենթական, արդեն նա կորցրել է նշանակալի ազդեցություն, ինչպես նաև իր վերջին հայտարարությունները։ Հայաստանի այս իշխանությունները, նախկին իշխանությունները, այսինքն առաջնորդելով ինչ որ կեղծ համոզմունքով, որ արցախցիները չեն ընդունել հեղափոխությունը, որովհետև Արցախում հեղափոխություն տեղի չունեցել, մտածում են Արցախը դարձնել ազդեցության գոտի իրենց համար, որպեսզի հետագայում ինչ-որ ռևանշիստական բան նկարտումներ կարողանան կյանքի կոչել։ Իրականում ընդհանրապես դա միֆ է, իրենք գնում են ինչ-որ հորինված նպատակների հետևից, որովհետև ես համոզված եմ, որ այդ ուժը ընտրություններին որևիցե էական արդյունք չի կարողանալ ցուցաբերել։ Եվ իրական հակահեղափոխական վտանգը չի բխում նրանցից։ Չնայած ամեն օր Վիտալի Բալասանյանը իր կողմնակիցները կարող են քննադատել, երբեմն նույնիսկ հայհոյել Հայաստանի իշխանություններին, բայց էական վտանգը գալիս է այն մյուս բևեռից, որ ազատ հայերենի կուսակցությունից, որը չնայած հեղափոխությունից հետո վազել է Նիկոլ Փաշինյանի մոտ եւ ամեն կերպ փորձում է իր, չեմ վախենա այդ բառից, հավատարմությունը արտահայտել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, այդ իշխանությունը արժեքային լուրջ հակասություն է ներկայացնում հեղափոխության բերած օրակարգի հետ, որովհետեւ հեղափոխություն նշանակում է ժողովրդավարություն, նշանակում է կոռուպցիայի դեմ պայքար, իսկ այս ուժը, որը ամեն կերպ իր աջակցությունն է հայտնում արդեն գործող Հայաստանի իշխանություններին, մինչև հեղափոխությունը նրանք այդպիսի մտադրություններ, ճիշտ ասած, իրենց մեջ չեր նկատում հեղափոխությունից հետո, երբ նրանք դարձան էլի հեղափոխական, բայց իրենց էությամբ ամենահակահեղափոխական
ուժն են, որովհետև ազդեցիկ են, ավելի ազդեցիկ են, քան թե Վիտալի Բալասանյանը, եւ եթե կա մտահոգություն, որ Արցախը կարող է դառնալ ըստեյության հակահեղափոխական, այդ մտահոգությունը պետք է վերաբերվի ազատ հայերենի կուսակցության հավանական հաղթանակի հետ, որովհետև դրանով մենք ունենալու ենք իրականություն, որ Արցախում էական փոփոխություններ տեղի չեն ունենալու։ Այնինչ եղել է նախորդ տարիների ընթացքում, ուժի մեջ է մնալու, դժվար թե Արայիկ Հարությունյանը որպես Արցախի համար մեկ օլիգարխ ինքը իր նկատմամբ քրեական գործառույցի եւ որոշի հետ այն ամենը ինչ թավանել է տարիների ընթացքում եւ նրա կուսակցական ընկերները։ Մաքսիմում ինչ կարող է տեղի ունենալ, կարող է Արայիկ Հարությունյանը մի քանի այդ Բակո Սահակյանի վարչակարգին մի քանի անդամների այդպես արանքից հանել, բայց դա որևէ համակարգային փոփոխությունների չի բերելու։ Իսկ Բաբայանի գործունը Սամվել Բաբայանը չի լինելու նախագահի թեկնածու, դա հասկանալի է, կուսակցությունը կմասնակցի, ստեղծել է արդեն կուսակցություն, ստեղծել է կուսակցություն, եւ այդ կուսակցությամբ ըստ երևույթին գնալու է խորհրդարանական ընտրությունների։ Միևնույն ժամանակ Սամվել Բաբայանը մի քանի անգամ հայտարել է, որ բոյկոտելու են նախագահական ընտրությունները, ինչը ինքնին բավականին տարօրինական հասկանալի որոշում է, որովհետեւ եթե Սամվել Բաբայանի կողմնակիցների մեծամասնությունը ընդդիմադիրներ են, ընդդիմադիր զանգվածն է մեր ընտրողների ընդդիմադիր զանգվածի մի մասը Սամվել Բաբայանի կողմնակիցներ են, նրանք բոյկոտելով նախագահի ընտրությունները կարդ բլանշ են տալիս իշխանական թեկնածուներին, ավելի եւ դա էականում չի օգնելու, էլի որ ընդդիմությունը ըստ էության պայքարը ոչ թե այսպես առանձին գործող քաղաքական ուժերի, այլ ինչպես հասկացած ճամբարների միջև պիտի լինի։ Չնայած ընդդիմադիր ճամբարում դուք ասում եք, մենք ուզում ենք համախմբել ընդդիմադիր զանգվածին, բայց ընդդիմադիր ճամբարում միայն դուք չեք եւ նման հայտարարություններով նաեւ տարբեր ուրիշ քաղաքական ուժեր են հանդես գալիս։ Ընդդիմադիր հիմա ճիշտ ասած մոդայիկ է դարձել ընդդիմադիր լինել Արցախում։ Ես չեմ տեսել որևէ մի թեկնածու, հավանական թեկնածու, որ խոսեր, որ ինքը Բակո Սահակյանի քաղաքականության շարունակողն է։ Չնայած թեկնածուների մեծագույն մասը Բակո Սահակյանի թիմակիցներն են եղել կամ մնում են նրա թիմակիցները, որովհետև այդպիսի հայտարարություն ոչ մի հեռանկար չունի։ Բակո Սահակյանի ինչի շարունակողն է, համադրական հեղաշրջումների, ապօրինությունների, բռնությունների, կոռուպցիայի ինչի շարունակողն է։ Բայց ըստ էության նրանք ամեն դեպքում եղել եւ մնում են Բակո Սահակյանի թիմակիցները, ուղղակի փոխել են իրենց ամպլուան եւ հիմա հանդես են գալիս որպես ընդդիմադիրներ։ Եթե տեսակետից գնանք, Արցախում կան շատ ընդդիմադիր ուժեր, բայց եթե քննենք իրական ընդդիմությունը, ովքեր են եւ ինչ են իրենց ներկայացնում, այդ քննությունից հետո շատ քչերը կմնան մեր տեսադաշտում, եւ եթե խոսում ենք ընդդիմադիր դաշտի միավորման մեկ միասնական թեկնածուով հանդես գալու բանի մասին, առաջին հայացքից ստացվում է, որ բավականին լավ գաղափար է եւ այդ փոփոխությունները անելու համար, բայց եթե խորանանք դրա մեջ, այդտեղ բավականին հարցեր են առաջանում, հատկապես եթե տեսնենք շատ այսպես ընդդիմադիր ներկայացնող մարդկանց անցած ճանապարհը, ինչով են նրանք զբաղվում մոտավորապես 3-4 տարի առաջվան, այդտեղ արդեն հարցեր են ցակում, ինչպես միավորվեց, ինչ օրակարգի շուրջ միավորվեց եւ ինչ է լինելու մեր հետագա անելիքը ընտրություններից։ Հայաստանի ազդեցությունը ոչ դաշտում կլինի, միայն աջակցել, որ արդար ընտրություններ լինեն, թե Հայաստանը նախընտրել թեկնածուի, հիշենք վարչապետը նաև հիմնական, կարծես թե հիմնական թեկնածուների հետ հանդիպում ունեցավ, դա ինչ արձագանք ունեցավ։ Հայաստանի ազդեցությունը ամեն դեպքում լինելու է, անհնար է, որ Հայաստանը չունենա ազդեցություն, բայց այդ ազդեցությունը պետք է լինի օբյեկտիվ ազդեցություն եւ օրինակ ժամանակակից օբյեկտիվ ազդեցություններից մեկը այն է, որ հեղափոխությունը ուղղակի բացեց քաղաքական դաշտը Արցախում, եւ հիմա Արցախում այս հեղափոխական կարճ ժամանակամիջոցում ստեղծվել է 17, կարծեմ 17-18 կուսակցություն։ Դա էլի Հայաստանի ազդեցությունն է, բայց օբյեկտիվ ազդեցությունը, օբյեկտիվ իրականությունը, եւ Հայաստանի օբյեկտիվ մեկ ուրիշ ազդեցություն պետք է լինի ժողովրդավարական փոփոխությունների հստակ պահանջը։ Ինչ վերաբերում է ինչ որ տեխնացուին աջակցել կամ որ դուք ասում եք հանդիպել է հիմնական տեխնացուների հետ, նա ոչ թե հանդիպել է հիմնական թեկնածուների հետ, նա հանդիպել է Բակո Սահակյանի թիմակից թեկնածուների հետ, եւ այդ հանդիպումը եղել է Բակո Սահակյանի ադմինիստրացիայում, եւ այս առումով բավականին պարզ է դառնում, թե ում հետ է նա հանդիպել, եւ չի լինելու այդպիսի բան, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մի կոնկրետ թեկնածուի աջակցություն հայտնի հրապարակային,
Եվ ինձ թվում է նա այդպիսի մտադրություն չի տածում, չունի այդպիսի մտադրություն, ուղղակի որոշ ուժեր անպայմանորեն այդ բարդույթով տարապելով անպայմանորեն ուզում են Հայաստանի իշխանությունների կողմից աջակցության իմիտացիա ստեղծել, մասնավորապես էլի նույն Արայիկ Հարությունյանը, եթե մեկը խաղում է այն կարողության վրա, որ Հայաստանի իշխանությունները այս հանձնելու են, այս անանալու են, անանալու և ուզում է դրանով ինչ-որ ընտրազանգված շահի, այս մեկն էլ խաղում է այն բանի վրա, որ Հայաստանի իշխանությունները մեզ է աջակցում, որովհետև իրենք սովոր են այդ պրակտիկային, որ Հայաստանի իշխանությունների դաբրոն պետք է լինի, որ այստեղ ամեն ինչ լավ լինի, և ուզում են էլի այդ իմիտացիան ստեղծել, որ Հայաստանի իշխանությունները մեզ են աջակցելու, իհարկե այդպիսի բան չի լինելու, հրապարակային աջակցություն չի լինելու, ինչպես նախ հաստատ չի լինելու հրապարակային աջակցություն, ինչ վերաբերում է մնացածին, դա եթե լինի էլ, չգիտեմ դրա էֆեկտը ինչքանով մեծ կլինի, ամեն դեպքում մրցակցային է լինելու, հատկապես որ ասում եք, ես կարճ ընթացքում այդքան բազմաթիվ տասնյակներով կուսակցություններ են ստեղծում, կուսակցությունները ընտրություններից առաջ ստեղծում են մասնակցելու համար և ոչ թե չմասնակցելու և հետևելու։ Հաստատ լինելու է ավելի մրցակցային, շատ ավելի մրցակցային, քան երբևէ Արցախում եղած ընտրությունները, լինելու է արդյոք ժողովրդավարական, ընտրախցիկի մոտ լինելու է ժողովրդավարական, լինելու է ընտրությունների կոնկրետ ընտրությունները, որը լինելու է վերահսկողություն, բայց մինչև այդ ինչ որ տեղի է ունենում, այդտեղ հակամրցակցային տարը շատ մեծ է, և ուժերից մեկը այդտեղ առավելություն է ստանում օգտագործելով իր մեծ ռեսուրսները։ Մենք հարցելու ավարտենք, իսկ հասարակության վերաբերմունք հաղակտիվությունը, հետաքրքրվածությունը ինչպիսին է, հասարակությանը հետաքրքրում է, հուզում է այս խնդիրը, թե իրենք իրենց գործով են։ Կարծում եմ շատ քաղաքականացված է այսօրվա դրությամբ հասարակությունը, բնական է, որտև նրանք մեր համակարգացիները նույնպես տեսնում են, որ այս ընտրությունները պատվիրովի չեն, և այս ընտրություններում կարելի է ինչ-որ փոփոխություններ իրոք մեծ կամ լոկալ մասշտաբի, բայց ինչ-որ փոփոխություններ կարելի է ստանալ, և իրապես, եթե օգտագործենք այդ ակտիվությունը և կարողանանք դա տանել ճիշտ ուղղությամբ, հնարավորություն կարող է լինել նաև Արցախում ունենալ լուրջ տեղաշարժեր քաղաքական դաշտում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի Արցախի ազգային վերածնունդ կուսակցության գործադիր մարմնի անդամ Արամ Թադևոսյանի հետ, հետևեք մեզ Անդելի ԵՄԿ-ում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, հանդիպեք։